Ինչպես եք մեկնաբանում Սյունիքի մարզում միջազգային մեր գործընկերների հետաքրքրվածությունը ներկայացուցչություններ բացելու եւ երկրորդ հարցը որքան եք իրատեսական համարում Թուրքիայի հետ հարաբերությունների ցանկալի վերջնարդյունքը ունենալը եւ եթե ժամկետներ էլ կարողանաք այո նշել շնորհակալ կլինեմ Միանգամից ուղիղ Եվ ավելի լայն պատասխանեմ, Տիկին Հակոբյան, ես կարծում եմ, որ մենք շատ լուրջ, շատ իրատեսական եւ շատ շոշափելի հնարավորություն ունենք դրական եւ տրամաբանական հանգուցալուծման հասցնել Հայաստան-Թուրքիա երկխոսությունը, ինչպես նաեւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումը Որքան էլ որ ես քիչ առաջ ասեցի, որ քանի դեռ այդ վերջնական կարգավորումը չկա, կա մշտապես էսկալացիայի վտանգ եւ իսկապես դա փաստ է։ Միևնույն ժամանակ ես ուզում եմ ասել, որ ես շատ իրատեսական եմ համարում մեր հարաբերությունների մոտալուտ կարգավորումը եւ Ադրբեջանի հետ եւ նաեւ երկխոսության ուրեմն եւ հարաբերությունների կարգավորումը նաեւ Թուրքիայի հետ եւ համապատասխանաբար սահմանների բացումը։ Իմ անձամբ իզնից առաջ վարչապետ Փաշինյանի մեր քաղաքական թիմի մյուս ներկայացուցիչների ջանքեր այս ուղղությամբ են, եթե անձնական վերաբերմունք եք հասնում, ես հավատում եմ, որ մոտ ապագայում երկու ուղղությունն էլ իրատեսական, իրականանալու լուրջ շանսեր ունեն։ Հիմա դե գիտեք, մեր ջանքերն էլ ուղղված են նրան, որ այսինքն կա կառավարությունների միջև համագործակցություն, կա միջրեգիոնալ համագործակցություն կա տարբեր երկրների ներկայացվածություն կամ հետաքրքրություն մյուս երկրի առանձին ուրեմն տարածաշրջաններում այս կոնտեքստում է պետք բան անել մենք ինքներս ենք նաև բարձրաձայնել վերջի մի քանի տարվա ընթացքում որ Սյունիքը հատուկ ուշադրության կարիք ունի եւ տնտեսապես եւ ուրեմն եւ սոցիալական տարբեր հարցերում եւ նաեւ գաղտնիք չի որոշակի անվտանգային ուրեմն թեմաներ էլ կան եւ մենք ենք նաեւ մեր միջազգային գործընկերների ուշադրությունը հրավիրել Սյունիքի վրա եւ տեսնում ենք որ այս մեր առաջարկը ըմբռնում է գտնում միջազգային գործընկերների կողմից ինչը շատ լավ է կարծում եմ Տիկին Հակոբյանի լրումն Պարոն Միրզոյանի պատասխանի քիչ առաջ Հայաստանի վարչապետը եւ Թուրքիայի նախագահը հեռախոսազրույցն ունեցել եւ կարծում սա եւս լավ ազդակ է այն լավատեսության, որը պարոն Միրզոյանը նոր ներկայացրեց։